Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր կնքվելիք խաղաղության պայմանագրի նախագծում առկա 17 կետից 13-ի մասով կողմերի միջև կա լիարժեք համաձայնություն։ Դրանցից ամենակարևորը, ըստ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը փոխադարձաբար ճանաչելն է, հիմնված Ալմա-Աթայի հռչակագրի վրա։ Մեր առաջարկի էությունը հետևյալն է. Վերցնել բոլոր համաձայնեցված հոդվածները և ձևակերպումները և դա ստորագրել որպես խաղաղության պայմանագիր, որտեղ հենց ինքը կա նաև խաղաղության պայմանագիր, և ինչու ենք մենք դա հնարավոր համարում, որովհետև ըստ էության այնտեղ արձանագրված են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բոլոր սկզբունքները, ըստ էության ներողություն բոլոր հիմնարար սկզբունքները, և այսպես թե այնպես մենք և երբևէ որևէ մեկը չի կարող ունենալ այնպիսի խաղաղության կամ որևէ պայմանագիր, որ բոլոր հնարավոր հարցերը կարգավորի։ Մեր առաջարկի էությունը հետևյալն է. Ինչ այս պահին արդեն համաձայնեցված է, դա ստորագրել և վավերացնել։ Ինչ վերաբերում է այն 4 կետին, որոնք դեռևս համաձայնեցված չեն և գտնվում են քննարկումների փուլում, վարչապետը չմանրամասնեց, նշելով միայն, որ դրանք տարաբնույթ են։ Ինքը ըստ էության կոնֆիդենցիալ աշխատանք է, և այնպես չի, որ այդ հոդվածների տերը պայմանական միայն մենք ենք։ Առնվազն համասեփականատեր ունի այդ հոդված, ունեն այդ հոդվածները, և այստեղ պետք է զգուշ լինել ուղղակի կոռեկտությունից։ Ես գաղտնիք չունեմ անկեղծ, ոչ ձեզնից, ոչ մեր հանրությունից, ընդհանրապես, բայց այստեղ կան կոռեկտության կանոններ, որը պարտավոր ենք պահպանել։ Վարչապետը հաջորդիվ հայտարարեց, Երևանը բարձր է գնահատում միջազգային բոլոր գործընկերների ջանքերը, միտված Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատմանը, բայց և այնպես առավել արդյունավետ է համարում երկկողմ ուղիղ բանակցությունները։ Ինչպես նկատել ենք տևական ժամանակ Ադրբեջանի հետ աշխատանքը տեղի ունենում երկկողմ ձևաչափով, և ընդ որում կարող ենք ասել, որ երկում այդ ձևաչափը այս ընթացքում որոշակի արդյունավետություն է ցույց տվել, սկսած նախորդ տարվա դեկտեմբերի համատեղ հայտարարությունից, շարունակած սույն թվականի ապրիլի 19-ի հայտարարությամբ։ Երեք էլ գիտեք, որ սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի կանոնակարգը ստորագրվեց, և մենք կարծում ենք, որ նաև պետք է կողմնորոշվենք այս հարցում, որովհետև ընդհանուր ըմբռնումը եղել է այն, որ այս փուլում մենք աշխատում ենք երկկողմ ձևաչափով, և քանի դեռ այդ ձևաչափով կարողանում ենք առաջ գնալ, կարծում եմ ճիշտը հենց այդ ձևաչափն է։ Ես այդ մասին ուղիղ և անկեղծ ասել եմ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահին մեր վերջին հեռախոսային զրույցի ընթացքում։ Իսկ այնուհետև ինչ սկզբունքով է շարունակվելու Տավուշի հատվածից ամիսներ առաջ սկիզբ առած սահմանազատումը, հարցին Հայաստանի ղեկավարը պատասխանեց. Բովանդակությունը փաստաթղթի ըստ էության արդեն 2024 թվականի ապրիլի 19-ի համատեղ հաղորդագրությամբ բացահայտվել է։ Այսինքն այնտեղ ասվել է ինչ է լինելու, այսինքն այնտեղ ասվել է, որ Ալմաթեի հռչակագիրը ֆիքսվելու է որպես բազային սկզբունք սահմանազատման, բազային սկզբունք։ Եվ բնականաբար, եթե խոսքը աշխատանքային կանոնակարգի մասին է, և աշխատանքային մանրամասներ են ձևակերպվելու, այնպես որ ես չեմ կարծում, թե այդ փաստաթղթի կանխատեսելիության մասին հիմա մենք որևէ հարց պիտի ունենանք, որովհետև էլ եմ ասում,
կանխապես փաստաթղթի բովանդակությունը արդեն իսկ բացահայտված է եղել։ Տարածաշրջանային կոմունիկացիաները մինչև այսօր չեն բացվել այդ համաձայնության վերաբերյալ Ռուսաստանի և նրա որոշ գործընկերների տարաբնույթ մեկնաբանությունների պատճառով, որոնք ըստ էության իրականության հետ աղերս չունեն։ Վարչապետը այսպես արձագանքեց Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի այն հայտարարությունը, թե Հայաստանը տարածաշրջանային հաղորդակցությունների ապա շրջափակման գործընթացը սաբոտաժ է անում։ Հայաստանը ոչ միայն այդ թեման սաբոտաժ չի անում, այլև լրջորեն շահագրգռված է, եւ դուք ծանոթ եք այս նախագծին, եւ այդ նախագծը կոչվում է խաղության խաչմերու։ Ընդ որում ես պետք է ասեմ, որ նաև Ռուսաստանի Դաշնության մի շարք գործընկերներից ստացել եմ արձագանք այն մասին, որ իրենք աջակցում և ողջունում են խաղաղության խաչմերուկը։ Այստեղ շատ տարօրինակ տարընթերցումներ կան մի քանի գերատեսչությունների միջև կամ առնվազն իմ լսած գնահատականների միջև, և այստեղ հույս ունեմ շփոթության մասին է խաղության խաչմերուկը, և իմիջիայլոց ասեմ ձեզ, չափազանցություն չկա, մենք այս նախագծի իրագործումը պատրաստ ենք սկսել հենց վաղը, ընդ որում ավտոմոբիլային ճանապարհներով մենք պատրաստ ենք ճանապարհները բացել հենց վաղը։ Ադրբեջանը շարունակում է պնդել, որ ՀՀԿ Մինսկի խումբը պետք է լուծարվի։ Այս գործընթացի վերաբերյալ հարցին էլ պատասխանելիս վարչապետը շեշտեց, որ այս ուղղությամբ Երևանի դիրքորոշումը չի փոխվել։ Այսինքն դա հնարավոր է միայն այն դեպքում, երբ Հայաստանի և Ադրբեջանի միջև կստորագրվի խաղաղության պայմանագիր։ Ադրբեջանը, օրինակ, խոսում է այն մասին, որ կամ այդ փաստը օգտագործում է, ասելով, որ դա նշանակում է, եթե հենց հիմա Հայաստանը չի լուծարում համաձայնվում ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության լուծարմանը, նշանակում է Հայաստանը Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ ունի։ Մենք տարածքային պահանջներ չունենք Ադրբեջանի նկատմամբ, սրա մասին բազմիցս հայտարարել ենք։ Յուրաքանչյուր պետություն ունի սպառազինություն ձեռք բերելու և մարտունակ բանակ ունենալու իրավունք, ինչը անոտարելի իրավունք է և բխում է յուրաքանչյուր պետության անվտանգությունից, ընդգծեց գործադիրի ղեկավարը, հակադարձելով Բաքվից հնչող այն մեղադրանքներին, թե Հայաստանը շարունակում է Ֆրանսիայից զենք ձեռք բերել և համալրել իր արսենալը։ Այս համատեքստում Փաշինյանը որպես օրինակ հիշեցրեց, որ Ադրբեջանն էլ Եվրամիության անդամ առնվազն 3 երկրի հետ է գործակցում սպառազինության մատակարարման ուղղությամբ։ Ցանկացած երկիր ինքը իրեն պաշտպանելու իրավունք ունի, և այդ իրավունքը որևէ կերպ չի կարող վիճարկվել, որովհետև միջազգային իրավունքում նաև հանրահայտ պարտավորություն կա պետությունների համար իրենց քաղաքացիներին պաշտպանելու պարտավորությունը, և այն բարեփոխումները, որոնք տեղի են ունենում Հայաստանի զինված ուժերում, ունեն միայն ու միայն այս նպատակ։ Ես ավելին ասեմ, դուք գիտեք, և դուք էլ, այդ թվում ընդդիմությունը մեզ քննադատում է, և քննադատել է այն փաստի բերումով և պատճառով, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ շուրջ ավելի քան 240 կիլոմետր օկուպացված են, և Հայաստանի կառավարությունը միջոցներ չի ձեռնարկում այդ օկուպացված տարածքները ետ բերելու համար։ Ես ձեզ, որպեսզի ամեն ինչ պարզ լինի, ես ուզում եմ ասել նաև, որ այդ տարածքները Հայաստանի Հանրապետության 27,743 քառակուսի կիլոմետր տարածքը մեզ համար ընդհանրապես սակարկության ենթակա չէ։ Բայց մյուս կողմից մենք այսօր և վաղը և մյուս օրը ընդհանրապես խնդիր չենք դնում այդ տարածքները ռազմական ճանապարհով այդ տարածքների նկատմամբ մեր ինքնիշխանությունը վերականգնել։ Ինչու? Որովհետև համարում ենք, որ այն պայմանավորվածությունները և այն սկզբունքները, որոնք արդեն որդեգրված են, հնարավորություն են տալիս, որպեսզի մենք
խաղաղ բանակցային եղանակով, այդ թվում սահմանազատման գործընթացում մեր խնդիրները բացառապես խաղաղ ճանապարհով, բանակցային ճանապարհով լուծենք, այնպես որ Հայաստանի Հանրապետությունը որևէ ագրեսիվ նպատակ չունի և սա ըստ էության մեր քաղաքականությունն է։ Այնուհետև, ինչպես Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց, Երևանը դեռևս չի որոշել, մասնակցելու է արդյոք Ադրբեջանում նոյեմբերին կայանալիք ՄԱԿ-ի կլիմայական համաժողովին, թե ոչ։ COP29-ին Հայաստանի մասնակցությունը պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Ի պատասխան այն հարցին, թե հնարավոր է, որ մասնակցության դեպքում Ադրբեջանի հետ որևէ փաստաթուղթ ստորագրվի, Փաշինյանը ոչինչ չբացառեց։ Միևնույն ժամանակ, սակայն, շեշտեց, որ մինչև այդ տեղի ունենալիք գործընթացներն ու ընդհանուր իրավիճակը կայացվելիք որոշման վրա, բնականաբար կունենան ազդեցություն։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։